Ընդհանրապես Հայոց պատմության մեջ մայիսը ընդունված է մայիսը համարել ախտանակների ամիս, իսկ երրորդ հանրապետության հռչակումից հետո մայիսի խորհուրդը ավելի մեծ նշանակություն ձեռք բերեց։ Մենք նկատենք հատկապես Եռատոնը, մայիսի 8-ի Շուշիի հավատան ախտանակը, մայիսի 9-ի հայկական մեծ պատերազմում խորհրդային ժողովրդների տարած ախտանակը և Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի կազմավորման տարեթիվը։ Այս առումով մայիսը խիստ կարևորվում է Հայոց պատմության մեջ, և դա ոչ միայն հաղթանակների ամիսը, այլ ամեն ինչ պետք է անել, որ այդ հաղթանակները հարատևվեն, իսկ ամենակարևորը մեր եկող սերունդները պետք է հայրենասիրական այդ ոգով դասերակվեն և անընդհատ հաղթանակների կրողը և պահպանողը լինեն։ Այս առումով իսկապես մեզ համար և տոնական է, և հաղթական է, և ունի մեծ դասիրակչական նշանակություն։ Ընդհանրապես երկրի բոլոր տոնական օրերին, այն էլ հաղթանակների հետ կապված օրերին, համազգային համապետական մասնակցությունը խիստ կարևոր է, իսկ երիտասարդությունը շարժիչ ուժն է, երիտասարդությունը մեր վաղվա օրն է, ապագան է, և նրանք պարտավոր են լինել նորից բոլորի կիզակետում, կենտրոնում, և կարողանան դրա կրողը դառնալ։ Այնպես որ մենք որպես բուական համակարգի աշխատակիցներ ունենք մեր առաքելությունը, և մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի մեր սորող երիտասարդությունը իսկապես դառնա մեր երկրի ակտիվ քաղաքացի, և ունենալով բարձր գիտելիքներ, ունենալով
համապետական կարևոր դիտակցություն կարողանա դառնա իսկապես այս ամենի կրողը։